Ուշադրությունը ողերի եւ աճառային սկավառակների վրա սխալ է ընկնում եւ կարող են առաջանալ, օրինակի համար, աճառային սկավառակի ճողվածքներ։ Էկրանները պահել աչքի դիմաց առանց գլուխը կռացնելու, ժամը 1 դադարեցնել աշխատանքն ու թեթև վարժություններ կատարել։ Սա որոշակի օգնություն կլինի մեր ողնաշարի համար, բայց խնդիրը լիովին վերացնել չի կարող։ Երբ որ երկար են նստած լինում համակարգիչների առաջ, գադջեթների առաջ, առաջանում է կուս, հիպերկիֆոզ, այդ կուս կոչվածը, եւ առաջանում է նաեւ մատների դեֆորմացիա, համենայն դեպս ճկույթ մատի դեֆորմացիա, քանի որ հեռախոսը պահելուց անդադ մենք դնում ենք ճկույթ մատի վրա, որ նկատենք ճկույթ մատը, ինքը այս հատվածում առաջանում է փոսիկ, դեֆորմացիա է առաջանում։ Վերջին տարիներին էլ թրենդային դարձած ականջակալները գանգի վրա են դրոշմում իրենց հետքը։ Ստացվում է տեխնոլոգիական զարգացմանը զուգահեռ մարդը կորցնում է իր մարդկային կերպարանքը։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։